Ես ուղղակի ուզում եմ հասկանամ մենք ինքներս մեր կրթական համակարգը ձևավորելու հնարավորություն չունենք։ Տեսեք, ինչ եղավ, մենք հատուկ դա շեշտեցինք մեր հայտարարության մեջ։ Արայք Հարությունյանը խավարամիտներ անվանեց ամբողջ մի բանակ պրոֆեսորայի եւ գիտության դոկտորների, որոնք իրենց անհամաձայնությունը հայտնեցին նրանց այդ չափորոշիչների կապակցությամբ։ Եվ եթե այդպիսին է լինելու նախարարը, ինքը իրավունք չունի կառավարելու։ Եվ երկրորդը, ես 2-3 օր առաջ սայտերից մեկում կարդում եմ Եվրոպայի խորհրդի ներկայացուցիչներից մեկի, ուրեմն հորդորները, այսպես ասած, ողբերգական տոնով ռումինացի միտիկին էր, որը ասում է, որ Հայաստանում տեղեկատվական իրավունքը պետք է ապահովված լինի ամբողջովին։ Ես ուզում եմ հասկանամ, այդ որ տեղեկատվական, ուրեմն իրավունքի մասին է խոսքը։ Այսինքն, եթե հանկարծ եվրոպացիների պատկերացմամբ ֆաշիստը դուրս գա փողոց եւ ասի, որ ես ֆաշիստ եմ եւ ուզում եմ իմ գաղափարները ներկայացնեմ, ես կարծում եմ, որ նրանք կդատապարտեն դա։ Բայց եթե LGBT-ի ներկայացուցիչը դուրս գա կամ մի որևէ պորնոգրաֆիայի ներկայացուցիչ, պեդոֆիլը դուրս գա եւ ասի, ես ուզում եմ ներկայացնեմ, դա իրավունքը պետք է պահպանել։ Այսինքն, սա մեզ թույլ է տալիս ասելու, որ այս ամբողջը, ինչ որ կատարվում է մեր կրթական համակարգում, անունը դրված է սեռական դաստիարակություն, երբ որ ժամանակին կար անատոմիա և ֆիզիոլոգիա, մարդու ֆիզիոլոգիան, դա էր հիմնական, ուրեմն, դաստիարակության մեթոդը։ Իսկ հիմա սևեռվել են ոչ թե հոգևորի վրա, ոչ թե գիտություն տալու, գիտելիք տալու երեխային, այլ ինչ որ անհասկանալի, ուրեմն, անպայման այդ սեռական դաստիարակության վրա։ Այսինքն, առաջնային դարձելով այդպիսինը, ուրեմն մեզ համար, մտավորականների համար, մեր ժողովրդի համար, մեր ծնողների համար անընդունելի է այսպիսի քաղաքական գիծը, այն, որ հաստատված է կառավարության կողմից, հատուկ շեշտում եմ դա, եւ դա պատճառ է, որպեսզի մենք հանդես գանք մեր անհամաձայնությամբ եւ պահանջով, որպեսզի անպայման կամ այս նախարարը եւ նրա քաղաքականությունը դուրս գա ասպարեզից, ձևավորվի նոր համապատասխան մասնագիտական հանրություն, որը իսկապես զբաղվի մեր համակարգի ձևավորման հարցով, այսինքն նոր չափորոշիչներով, նոր ծրագրերով եւ ինչու՞ չէ, խորհրդային միության դպրոցի լավագույնը տեղափոխելով նաեւ այսօր։